Ընդլայնվել է Արցախի առանձին շրջաններից տեղահանված ընտանիքների համար բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության ծրագիրը։ Այս մասին հայտնել է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանը։ Նոր կատեգորիա ենք ներմուծել ծրագիր, համանամերձ բնակավայրերի գյուղական բնակավայրի կատեգորիան, որը նույնացվում էր մարզային բնակավայրի հետ։ Մենք առանձնացրեցինք առավել լավ պայմաններով, և պետք է նշենք, որ այսօր Հայաստանում շուրջ 80 սահմանամերձ գյուղական բնակավայր ունենք, և այս գյուղերում առավել տարբերվող ու էականորեն տարբերվող պայմաններ ենք հաստատել նոր փոփոխությամբ։ Տուն գնելու կամ կառուցելու պայմանները բարելավվել են։ Եթե արցախցին ձեռք բերի կամ կառուցի անհատական բնակելի տուն Հայաստանի սահմանամերձ բնակավայրում, ապա պետության կողմից կստանա լրացուցիչ աջակցություն։ Սահմանամերձ գյուղական բնակավայրում բնական ձեռք բերելու դեպքում փոխհատուցվում է պետության կողմից 14 միլիոն դրամ հիպոտեկի մայր գումարը, իսկ բնական կառուցելու դեպքում, բնակելի տուն կառուցելու դեպքում արդեն 16 միլիոն դրամը, և դրա գծով առաջացող մինչև 13% տոկոսադրույքով տոկոսագումարների վճարումը նույնպես պետությունը ուրեմն կկատարի։ Նախկին պայմանները շարունակում են գործել Երևանի, մարզային մյուս բնակավայրերի և Արցախի բնակավայրերի դեպքում։ Պարզապես գործող կարգին ավելանում են օրը, ի լրումն այդ ծրագրի։ Նաև պետք է կանխավճարի մասին մի փոքր խոսենք, որտեղ Երևանի դեպքում առնվազն 10% կանխավճարը դա նվազագույն շեմներ, որ պետք է կատարի։ Շարուն մարզերի դեպքում 5%, Արցախի դեպքում 1%, և սահմանամերձ բնակավայրերի դեպքում նույնպես սահմանել ենք 1%, այսպես կարելի ասել, ինչ-որտեղ սիմվոլիկ կանխավճարի դրույքը։ Այս պարագայում քաղաքացիները նշված ցանկից ազատ են ընտրելու այն բանկը կամ բարկային կազմակերպությունը, որը գործակցում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ։ Ցանկում ընդգրկված են 10-ից ավելի բանկեր ու կազմակերպություններ։ Ի դեպ, նոր փոփոխությամբ քաղաքացիներին փոխհատուցվում են գույքի գրանցման պետական կադաստրային ծախսերը։ Ի սկզբանե նախատեսվում է, որ 3300-ի շուրջ ընտանիքներ են լինելու շահառուները, իսկ վերջի Արցախի տրամադրածությակով մի փոքր ավելի քան 4000 ընտանիք է դառնալու շահառու։ Իհարկե սա էականորեն բյուջետային ծախսերի փոփոխություն է ենթադրում, սակայն որևէ պայման չի ստորադասվել ծախսերի իրականացման համար, այսինքն պետական բյուջեից համապատասխանմիջոցներ կտրամադրվեն։ Քաղաքացիներն արդեն մեկ շաբաթվա ընթացքում իրենց էլեկտրոնային փոստերին կստանան հավաստագրերի հղումները, որը գեներացնելուց հետո կարող են սկսել գործընթացը։ Լուսինե Գրիգորյան, Freenews, Ազատ լուրեր։